How you doing, everybody? Spasek Shutov. Spasek Shutov. Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ. Ցանկանում եմ տեղեկացնել, որ շուտով դուրս կգա նոր տեսահոլովակ իմ մասնակցությամբ։ Առիթից օգտվելով ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Mr. Primo-ին և Համիկ Թամոյանին համագործակցության համար։ Հուսով եմ, որ տեսահոլովակը ձեզ դուր կգա։ Հանձնում ենք ձեր դատի։ How you doing, everybody? There's a new video clip coming up with Համիկ Թամոյան. And you know me. Coming soon. Thank you. Բարև ձեզ, սիրելի ընկերներ, ողջունում եմ ձեզ։ Ուզում եմ ներկայացնել օգոստոսի 17-ին, ժամը 17:00-ին, լույս կտեսնի իմ նոր տեսահոլովակի պրեմիերան, իմ YouTube-յան պաշտոնական ալիքում, իմ ընկեր Mr. Primo-ի հետ միասին, նաև ուզում եմ շնորհակալությունս հայտնել մեր նկարահանող ամբողջ ազնակազմին։ Եվ այսպես, սիրելիներս, չմոռանաք օգոստոսի 17-ին, ժամը 17:00-ին, Համիկ Թամոյանի YouTube-յան պաշտոնական էջում դիտել տեսահոլովակը։ Beautiful day, lazy sunny day. Been a player, that's not a bad way. I'm a triple OG, got a good day. So nice. That's what's up, gangster. Hit it!